Համենայն դեպս այսպիսի համահավաքներ կան, որ փորձ է արվել այդ ժամանակ եկեղեցուց նաև քննարկել և ասում են, որ Աննա Բախշյանի գինաթանին գումար է հատկացվել հայրագործ։ Ամեն դեպքում 40 հետո ինչու Նիկոլ Փաշինյանը այսքանից հետո, այսքան հայտարարություններից, հրապարակային խոսքերից, գրոհի հարձակման հրամաններից հետո չի բարադրվում եկեղեցու կողմից և ինչու է թույլատրվում, որ նա, այսպես ասած, եկեղեցու անցնի, որովհետև փաստացի Հովհաննավանքը չունի այս պահին ձեռնադրված և քահանա, օծված քահանա, և այնտեղ քաղաքացիները կամ գնում են այսպես ֆեյք արարողակարգերի մասնակցում կամ առհասարակ չեն մտնում Հովհաննավանք։ Մենք հասկանում ենք, որ մանր վիճակում այնտեղ է այս քահանաները և Ադրբեջանում այս հարցը շարունակում է եկեղեցիներին։ Արդյոք հնարավոր չէ բանալով կանխել մնացած գործընթացը և այսպիսով հնարավորություն ստեղծել իրավական դաշտի համար։ Եվ դուք ասացիք, որ արել են անվտանգության ծառայության աշխատողներ են անցել։ Եթե ես չեմ սխալվում, դե մեկ անգամ եղել, և այդ մասին կարդացել եմ 2022 մայիսին։ Խոսքը սրբազան շարժման օրերին ձեր ակցիայում լինելու մասին է, և այս մասին էլ հայտարարել, այսօր քիչ առաջ ասացիք մի քանի անգամ հանդիպել։ Եթե չեմ սխալվում, այդ ժամանակ ԱԱԾ-ում ձեր լինելը, մենք կանչվել ենք ձեռնարկել։ Խնդրում եմ, անհրաժեշտություն միացրեցեք։ Եվ եթե դուք հանդիպել եք, ապա ինչ պայմանագրեր եք հանդիպել և ինչ խնդիր է դրել ձեր առաջ։ Այստեղ շատ սկզբունք խոսում եք այս մասին։ Խնդրում եմ հստակեցրեք, ինչ խնդիր է դրվել ձեր առաջ, ինչ հանձնարարություն է իջեցրել ձեզ և որը ենթադրաբար իջեցրել է մյուսներին, որովհետև ասում են, որ Գևորգ Սրբազանը պարբերաբար Արագի մարզի ԱԱԾ-ի ղեկավարին է ընդունել իր աշխատասենյակում։ Այսպիսի տեղեկություններ կան մարզիչներից, հաճախ է եղել այս հանդիպումը, նրանք հետևում այցելել հենց առաջնորդարանի մոտ։ Ստացվում է նույնավորություն։ Համեցեք։ Սյուզի ջան, ձեր հարցերը ավելի երկար ստացվեց, քան իմ ենթադրյալ պատասխանները։ Հա, ուրեմն ես ձեզ ասեմ, իսկ ով ասեց, որ արշավը դադարել է։ Անպայման չի, որ արշավը այդպես գործողությունների տեսանելի քայլերի միջոցով իրականացվի։ Ուրեմն եկեղեցու դեմ այսօրվա իշխանությունների դիրքորոշումը արտահայտվել է ինչպես հրապարակային, այնպես էլ լատենտ, քողարկված։ Ուրեմն 18 թվականից հետո շրջանառվեց արդեն մի թեզ, որ եկեղեցու պատմություն առարկան պետք է դուրս բերվի դպրոցից։ Հիմա սա եկեղեցու դեմ քայլ է, թե քայլ չէ։ Հիմա որքան էլ դա գեղեցիկ փաթեթավորմամբ ներկայացվեր, որ իբրև թե եկեղեցու և ժողովրդի պատմությունը միասնական են, դրանք պետք է միասին ներկայացված լինեն և այլ և այլը, պարզ է, չէ, որ այս քայլը ուղղված էր եկեղեցու դեմ, եկեղեցու ազգային արժեքների դեմ։ Երկրորդը, ուրեմն նախընթաց շրջանում մենք ունեինք պրակտիկա, երբ որ մենք կառավարությանն առընթեր բարեգործական ծրագրերի հանձնաժողով գոյություն ուներ, որտեղ որ մենք դիմում էինք, մեր տարբեր ծրագրերը ազատվում էին հարկերից և այդ շրջանակներում մենք իրականացնում էինք գործողությունները ավելացված արժեքի հարկից ազատվելու։ Այս ոլորտում ևս բազմաթիվ դժվարություններ են ստեղծվել։ Երրորդը, դուք տեսաք, թե ինչպիսի գործողություններ իրականացվեցին, իհարկե դրանք այդպես չեմ կարծում, որ այտենց խորքային կարևոր բովանդակային երևույթներ են, բայց ինչ որ ձևով արտացոլում են եկեղեցու նկատմամբ վերաբերմունքը։ Ուրեմն մեր եպիսկոպոսները ունեին դիվանագիտական անձնագրեր։ Ուրեմն խիստ տարակուսելի էր այդ դիվանագիտական անձնագրերը հավաքել, բայց թողնել դիվանագիտական անձնագրեր այնպիսի անձանց կամ տրամադրել այնպիսի անձանց, որը մեղմ ասած, ասենք, տարակուսելի էր։ Երկրորդը կաթողիկոսի ուղեկցման մեքենայի հետ կապված հարցերը, այսպես ճղճին որոշ հարցեր, որոնցով անընդհատ փորձում էին հասկացնել տալ, որ եկեղեցին պետք է իր տեղը իբրև թե ճանաչի։ Ուրեմն նմանօրինակ գործողությունները երբեք չեն դադարել։ Հիմա դրանք շատ ավելի ագրեսիվ բնույթ ստացան վերջին ժամանակներում, ուրեմն դա կարծում եմ ավելի արտահայտվեց 20 թվականից հետո, երբ որ եկեղեցու կամ կաթողիկոսի կողմից հորդոր ուղղվեց վարչապետին, որ պետք է թողնի պաշտոնը։ Հիմա թե խորքային ինչ գործընթացներ են հաջորդել կամ նախորդել դրան, թե արդյոք իշխանության իրականացրած հակաեկեղեցական գործողությունները նաև աշխարհաքաղաքական ետնախորք ունեն, ես դժվարանում եմ դա ասել, բայց որոշ զուգադիպություններ խորը կասկածներ են առաջացնում։ Օրինակ, խոր տարակուսանք է առաջացնում այն, որ Փաշազադեի հայտարարությանը հետևում է երկրի վարչապետի հարձակումը, կամ խոր տարակուսանք է առաջացնում Ադրբեջանի նախագահի և վարչապետի, Հայաստանի վարչապետի խոսույթների համընկնումը, զուգադիպությունները։ Հիմա սրանք կարող են մարդկանց մոտ որոշակի տպավորություններ ստեղծել։ Կարծում եմ, այո, կասկածներ առաջացնել, այո։ Եվ կարող են կարծրած առաջացնել այն փաստերը, որ այսպես եկեղեցու նկատմամբ իրականացվող տոտալ հարձակումների, հակաօրինական, հակասահմանադրական հարձակումների ֆոնին դեսպանատների կողմից այսպես խորը լռություն է պահպանվում։ Երբ նախընթաց տարիներին մի ակտիվիստի անհամարժեք վարքագծին ոստիկանների արձագանքելը դառնում էր համաշխարհային աղմուկի առարկա, բոլոր դեսպանատները միաբերան գոռում էին, որ ոտնահարվում է մարդկային իրավունքները եւ այլն եւ այլն։ Հիմա ինչպես եղավ եկեղեցու դեմ իրականացվող այս հարձակումները, եկեղեցու բռնազավթումը, Հովհաննավանքի սեփականատերը գոնե ակնհայտ է, որ եկեղեցին է, Հովհաննավանքը բռնազավթված է։ Երկրի ղեկավարը, որ չունենալով նման իրավասություն, ուղղակիորեն միջամտում է եկեղեցու ինքնավարությանը։ Ինքն է որոշում, թե ով պետք է լինի եկեղեցում կաթողիկոսը, ինչ ընթացակարգերով պետք է լինեն դրանք, ինքը իրեն իրավունք է վերապահում ինչ-որ էքսպերտիզա սահմանել եկեղեցականների բարեվարքության հետ կապված, եկեղեցականների ուրեմն կերպարի վերաբերյալ գնահատումներ է անում։ Բոլոր մարդիկ իր կերպարի հետ կապված, ժողովուրդը իր կերպարի հետ կապված որոշակի շատ լուրջ տարակույսներ ունեն, ինքը մտել է եկեղեցականների ուրեմն կերպարի գնահատման դաշտ։ Ուրեմն այս ամենը ենթադրում եմ արվում է իրական խնդիրներից մարդկանց ուշադրությունը շեղելու համար։ Այսքանը առաջի հարցի մասով։ Երկրորդը, ինչ վերաբերում է բանադրանքին։ Իհարկե մենք եկեղեցական գործիքակազմերի մեջ ունենք բանադրանքի ինստիտուտ, բայց կարծում եմ այդ հարցի հասցեատերը ես չեմ։ Այդ բանադրանքը կիրառվում է ավելի բարձր ատյաններում, կաթողիկոսի ատյաններում, բայց կարծում եմ նաև, որ նման գործիքակազմ իրականացնելու համար պետք է շատ լրջորեն գնահատել, որովհետև հիմա մենք ունենք իրավիճակ, երբ Հովհաննավանքի քահանային կարգալուծ են արել, բայց քահանան իշխանությունների ուղիղ տեսանելի աջակցությամբ շարունակում է մնալ Հովհաննավանքում որպես պաշտոնավարող անձ։ Այսինքն, տեսեք, այո, ուժային կառույցները ոչ միայն, այլև այն բոլոր մարմինները, դատախազություն, ոստիկանություն, որոնք պարտավոր են մարդու սեփականության, հաստատության սեփականության իրավունքը պաշտպանել, տարբեր տեսակի անհեթեթ պատճառաբանություններով հրաժարվում են դա անել։ Ես ոչ մի պատճառաբանություն խելամիտ չեմ տեսնում, թե ինչպես է լինում, հակառակ նրան, որ մեր իրավաբանները դիմել են, որ այդ տարածքը ազատվի, բայց մինչև այս պահը այդ տարածքը ազատված չէ։ Ուրեմն այն ինչ որ տեղի է ունեցել Մոլդովայում, այն ինչ որ տեղի է ունեցել Ուկրաինայում, ամենայն հավանականությամբ փորձ է արվելու կիրառել այստեղ։ Եվ եկեղեցին չունի, գիտեք ինչ, բացի խոսքից, բացի իր գործիքակազմերից, պաշտպանական ավելի զգալի մեխանիզմներ, նկատի ունեմ ուժային կառույցներ, որոնք հարկադրանք կիրառեն իր իրավունքները պաշտպանելու համար։ անգամ ինքնապաշտպանություն կիրառելու համար կարող է մարդկանց ուղղակի տանեն կալանավորեն։ Հիմա դա այդ տարածքը մերն է։ Այդ տարածքի նկատմամբ մեր սեփականության իրավունքը պաշտպանելու ինչ միջոցների կարող ենք դիմել։ Կռիվ հրահարենք, բռնություն կիրառենք, հարկադրանք կիրառենք, պարզ է, չէ, որ նման որևէ գործողության դեպքում անմիջապես իրավապահ համակարգները այս դեպքում կայծակնային արագությամբ են գործելու։ Կայծակնային արագությամբ։ Ոչ, թույլ տալու հարցը չէ, պետք է մտածել խելամիտ լուծումներ եւ եթե անհրաժեշտ է այդ գործիքակազմերը օգտագործել, պետք է օգտագործել։ Որ օրակարգում։ Ну, տարբեր զրույցների ժամանակ այդ թեմաների շուրջ քննարկվել են, բայց, ասենք, պաշտոնական տենց օրակարգում այդպիսի հարցադրումներ մենք տակավին չենք քննարկել։ ԱԱԾ-ի հետ կապված ես հանդիպել եմ երկու անգամ, երկու անգամն էլ հրապարակայնացված է եւ դրա մասին ասել եմ, ես իհարկե կապ չեմ ունեցել դրանց հրապարակման հետ, տարբեր լրատվամիջոցներ այդ մասին ինձ համար անհասկանալի ճանապարհով տեղեկացել են, թե ում հետ եմ հանդիպել, ինչպես եմ հանդիպել, ես չեմ ցանկանում անուններ հիշատակել, բայց արդյունքը դուք տեսնում եք։ Ինձ ոչ ոք ոչինչ չի կարող պարտադրել։ Ինձ հետ զրույց է եղել, ես ասել եմ իմ համոզումները, իրենք ասել են իրենց համոզումները, եւ մենք ինչպես, այսինքն, չէ, ինչի շուրջ, իմ դիրքորոշումների շուրջ, իմ արտահայտած դիրքորոշումների շուրջ, հա, ես արտահայտել եմ իմ տեսակետները։